Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ջրու հերթական թողարկումն է Բարևցիզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Գևորգ Վարդանյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Ադրբեջանցիները բղձել են Շուշիի Սուրբ Ամենաթրկիչ Խազանչեցոտ եկեղեցին, ասպեսի դեսք ունի եկեղեցին հիմա։ Միավորված ազգերու կազմակերպության թաթանի որոշման կատարումը պետք է նախապայմանել Երևանական միություն փակուց անկտրած համագործակցության համար Եվրոպական խորհրդին երեսփոխան։ Մեքենաներն այլևս չեն քարեր ոչքով կհասնենք մեր հեռավոր դաշտերը, իրավիճակը Շուշիի շրջանի գյուղերը։ Բարսելոնա ներկայացրել Ադրբեջան սանդացած պատերազմների ընթացքին կատարված հանցանքները Արման Թաթոյան։ Ինֆորմատիկայի Եվրոպայի աղջիկներու 3-րդ օլիմպիադային Հայաստանի Հանրապետության բոլոր մասնակիցները վերադարձել են մեդալներով։ Գևորգ Վարդանյանը ծնվել է Գյումրի, 6 տարեկան հասակը տեղափոխվել Ռուսաստանի Թաշնության Ալթայի երկրամասը։ 18 տարեկան վերադարձել և պարտադրի զինվորական ծառայության անցել Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղը, եղել է ապրիլյան պատերազմին հերոս, ավագրեց նանցրած Քալիսյանի ընթասակից։ 2015 թվական սեպտեմբեր ադրբեջանական խափանարարության ժամանակ Գևորգը քննադատության տակ են դուրս է բերվել վիրավոր ընկերոջը, որուն համարժանացել է շնորհակալաքիրի։ 2016 թվական ապրիլի սկիզբ Արցախ-ադրբեջանական սահմանի Թալիշի ուղղությամբ ծավալված մարտական գործողություններուն ատենք Գևորգ ինժեներու հետ ոչնչացել է հակառակորդի խափանարար հետախուզական խումբն ու առաջ շարժվելով հետ գրավեց նամուկրավաս 4 դիրքերը։ Ատկայդ ինքնուր հրամանատար Հրաչ Քալստյան երկուսով հակառակորդի 1 տանկը ոչնչացել են հայտնվել են հակառակորդի 1 ալ տանկի նշանառության տակ։ Գևորգն ու Հրաչ Քալստյանը զոհվել են ապրիլ 4-ին Թալիշ մղած մարտերուն ժամանակ։ Գևորգ Վարդանյանը հետ մահապարգևատրվել Արցախի նախագահի կողմեն մարտական ծառայություն, իսկ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմեն արիության մեդալներով։ Հայկական ավանդության մեջ նուրը կյանքի ծաղկումին առատության և ամուսնության խորհուրդն ունի։ Նրանքույն գասոսացվի ծաղկումին, իսկ անոր բազում հատիկները սերնդակործության հետ։ Պատահական չէ, որ հինական հավատալիքներու մեջ հարսը նուրը կխփեր թուրը, որպեսզի իմանար, թե քանի զավակ պիտի ունենա։ Ինչքան շատ հատիկներ թափվեցան, այնքան շատ զավակնակ ունենար։ Նրա խորհրդաբանություն օգտագործվել նաև հայկական ճարտարապետության, քորքագործության, կիրառական արվեստի և մանրանկարչության մեջ։ Իբրև ազգային խորհրդանի շանաժում սկսել է կիրառվել նաև համակարգչային գրաֆիկային գովազդներու և տարբեր տեսահոլովակներուն մեջ։ Նրան խորհրդանիշներից ֆիլմերուի մեջ օգտագործել են Սերգեյ Փարաջանովը Նրանքույնը ֆիլմին մեջ, ինչպես նաև Ատոմե Գոյանը Արադին մեջ։ Արարատյան թագավորության ժամանակաշրջանը նուրը պաշտվել է իբրև գենասարին պտուղ։ Քրիստոնեության շրջանը մինչև Էթարը նրան պատկերակրություն չունենք, բացառություն է Սարմոս Վարդնոցին տաճարը։ Պահպանված միակ վկայությունը Քարեսյուն մնա նրան պատկերով, որը գտնվել է Սադարապատ։ Այս լրության պատճառն այն է, որ քրիստոնեությունն ու խորհրդանիշներ բերեց և նուրն իր տեղը զիջեց խաղողը, իսկ անհայտ աստվածուհի նուրն վիրաբերելու մեր նախնիներու սովորույթը փոխվեց Հաբսուրբ աստվածածնի պաշտամունքով։ Նրա խորհրդաբանությունը շատ արողունակ է, հատկապես քրիստոնեության մեջ, ասի Հիսուս Քրիստոսի խորհրդապատկերն է, խորհրդանշել հրաշափառություն, Աստծո շնորհներու բազմազանությունը, տիրամորը, թրախտին բդուղը և այլն։ Ըստ ավանդություններին մեկին օդապանը փակեց հենց նորով, նուրը նաև եկեղեցու խորհուրդն ունի։ Նրան հատիկները պատված են պինդ կեղևով, այդպես էլ Քրիստոսի եկեղեցին է, որը անդամները շատ ու բազմատեսակ են, բայց միավորված մեկ եկեղեցուն մեջ։ Իսկ այլ մեկնաբան քրեական մեջ նուրը կխորհրդանշե հին գդագանի թառնությունը, որը քաղցությունը երևաց ավետարաններու և եկեղեցին մեջ, ինչպես նաև մարգարեներու խոսքերն ու արդարներու փրկությունը։ Փակվի կողմեն պետական մակարդակով իրականացվող մշակութային ցեղասպանության ևս մեկ անհերքելի ապացույց Շուշիի Սուրբ Ամենաթրկիչ Խազանչեցոտ եկեղեցին։ Այս մասին կդեղեկանանք հայկի մշակույթի օբուդսմենի մատրետին Էջեն։ Շուշիի Սուրբ Ամենաթրկիչ Խազանչեցոտ եկեղեցին Փակվի կողմեն պետական մակարդակով իրականացվող մշակութային ցեղասպանության ևս մեկ անհերքելի ապացույց է։ Առավել մանրամասն կհանդառնանք առաջիկայում, գրված է մատրետին Էջին։ Եվրոպական խորհրդանի գերմանացի երեսփոխան Մարտին Զոներբոնի խոսքով Փակվի կողմեն Փերձոյի ճանապարհի արգելափակումին հետևանքով Արցախ ստեղծված իրավիճակը անտանելի և անընդունելի է։ Բրյուսել Ալմենպրեսի տեղեկացին հետ զրույցին ընթացքին Զոներբոնը ասել է, չնայած Եվրախորհրդանի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը և բազմաթիվ կառավարություններ կոչներ փակում բացել Փերձոյի ճանապարհը, Փակում կշարունակե խստացնի շրջափակումը, նույնիսկ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն թույլ չտալով մարդասիրական օգնություն տրամադրել։ Միավորված ազգերու կազմակերպության թաթական մարմինը արդարադատության միջազգային թաթարանը իրավապանորեն պարտադիր կարգով հայտարարեց, որ փակում պետք է թյուրացնել բեռներու և մարդոց անարգել փոխադրումը Փերձոյին ճանապարհով։
Միջևրախորհրդանը պահանջել էր բաժանմիջոցներ կիրառել Փակվի կառավարության պաշտոնյաներու հանդեպ, եթե անոնք չկատարեն դատարանի հրամանը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը վերջերս ողջունեց Փակվի իշխանությունների առաջարկը, անոնց կողմից մարդասիրական օգնություն տրամադրելուն վերաբերյալ։ Սա գտալի ազդանշան է, քանի որ Փակուն եւս մեկ անգամ կպարգևատրվի միջազգային իրավունքին չհետևելուն համար։ Արտադրության միջազգային դատարանին բարտավերեցնող հրամանի կատարումը պետք է նախապայմանել Եվրոպական միություն Փակու ցանկացած համագործակցության համար։ Ըստ Եվրախորհրդականի, քանի դեռ Եվրամիությունը ճշմ չի կործադրել Փակվին վրա դատարանի որոշումը կատարելուն հարցով, մեխսակից է Փակվի իշխանությունների անմարդկային օրակարգին։ Փակվի իշխանությունների կողմեն Արցախ-Հայաստան սահմանակիցին գտնվող Հակարի կամուրջը փակելու հետևանքով Շուշիի շրջանի Եղցահող, Հինշեն, Մեծշեն և Լիսակոր համայնքներով բնակիչները հայտնվել են լիակատաշրջափակումին մեջ, կտրվելով թե մայրաքաղաք Ստեփանակերտ, թե Գորիս հասնելու հնարավորություն են։ Մինչև ապրիլ 23-ը հանցագետին տեղադրում է գյուղացիները գրնային մայրաքաղաք են կամ Գորիս են իրենց համար անհրաժեշտ պարագաներ սնունդ բերել, սակայն այժմ գյուղացիները կգոյատևեն Գամիր Խաչի կամ կառավարության տված օգնության միջոցով։ Մեծշենի գյուղապետ Դավիթ Դավթյանի խոսքով մայրաքաղաք Ստեփանակերտին համեմատ գյուղերի իրավիճակը քիչ մը լավ է, քանի որ գյուղացիները կրնան օգտվել իրենց աճեցուցած միրգեն և բանջարեղեն են, սակայն թեղորակին և արելիքին առումով իրավիճակը ճգնաժամային է։ Գյուղապետին խոսքով գյուղը այլևս մեքենաներ չեն օգտագործվի վարելիքի սղության պատճառով, մարդիկ ոտքով կհասնեն իրենց հեռավոր դաշտերը, այլ հեռավոր այգիները ոտքով կերթան կհասնեն։ Խոթարակ չեն կրնարանիլ, որովհետև վարելիք չունին տեխնիկային համար, մեզ դաշտերը չորցեր են, նշեց Թավթյանը։ Անցյալ շաբաթ Բարսելոնակատած աշխատանքային աճի շրջանակները հանդիպում են ունեցել նաև փաստաբաններու միության ղեկավար կազմին հետ։ Այս մասին հայտնել է իրավունքի և արդարադրության կենտրոն Թաթուան հիմնադրամին տնօրեն Հայաստանի Հանրապետության նախկին մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը։ Հանդիպումի ներկայացուցիչներ են Փակվի կողմեն Հայաստանի ու Արցախի դեմ 2016-2022 թվականներում սանձազերծած պատերազմների ընթացքին կատարված հանցանքները։ Հանցանքներու շնորհիվ Փակու ներխուժել է Հայաստանի տարածք, ինչպես նաև մեկուսացումին մեջ կպահի 120,000 մարդու։ Այս ամեն Փակվի իշխանության հայատացության շնամանքին քաղաքականության հետևանք են, գործած հանցանքներն ալ ոչ միայն չեն պատժվի Փակու, այլ գխորոխոսին Փակվի իշխանությունների կողմեն։ Ներգայաց Փակուն ամբողջությամբ աշխարհը մեկուսացվել է Արցախի և Արցախի ժողովրդին 120,000 մարդու շարունակելով իր հայատյաց ցեղասպան քաղաքականությունը։ Մարդիկ զրկված են իրենց հայրենիքան վտանգ արժանապատիվ արբերու տարեկան հնարավորութենը, հանդիպումին մասնակցել է միության մարդու իրավունքներու և քրեական արդարադատության կանանց հանձան ժողովներու անդամները, ինչպես նաև միարված ազգերու կազմակերպության Իսպանիային համարին գրակցության նախագահը։ Հանդիպումին կազմակերպան աջակցել էր միության ղեկավար կազմին անդամ փոխնախագահ Էմա Հակոբյանը։ Հուլիսի 15-ին 21-ը Շվեդիայի Լունդ քաղաքը կայացել է ինֆորմատիկայի Եվրոպայի աղջիկներու 3-րդ օլիմպիադան, որում մասնակցել է 52 երկրի 189 դպրոցական։ Օլիմպիադան անցկացվել է 2 փուլով, Հայաստանի թիմը ներգայացել է 4 մասնակիցով, որոնց մը 3-ը կներգայացնեին Շահինյանի անվան ֆիզմաթատուկ դպրոցը, իսկ 1-ը Շիրակացու անվան ջեմարանը։ Ֆիզմաթատուկ դպրոցի 12-րդ հասարանի աշակերտ Ֆիլիա Գեգյան աժանացել է Արցախի, իսկ նույն դպրոցի սաներ Մերի Փաթալյանը 12-րդ հասարանի, Արփի Պրազյանը 10-րդ հասարան և Շիրակացու անվան ջերմանի աշակերտ Սյուզանե Գրիգորյան 12-րդ հասարան բրոնզե մեդալներով։ Հայաստանի թիմը ղեկավարել են Արմեն Անդրասյանը և Սամվել Անդրասյանը։ Լրավարտին կունկնդրինք հայրենասիրուն համաժողովրդական երգ Աշուխ Ֆարհադի Գանձասար անսամբլին կատարմամբ։ Մացեք հարյապ։ Հնազանդ կարգով շարված, իրենք արյուցի պես կաչ, Հնազանդ կարգով շարված, իրենք արյուցի պես կաչ, Խմբապետը համանտվեց, գնալ դեպ առաջ առաջ, Խմբապետը համանտվեց, գնալ դեպ առաջ առաջ։ Ոսկեզոց մաշլուղներով ազի շորեր թանգագին, Ոսկեզոց մաշլուղներով ազի շորեր թանգագին, գնում էին հեպսասում, ոգնելու անդրանիքի։